Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այսօր կրկին ադրբեջանական կողմը կրակել է Խոզնավարի ուղղությամբ, տան տանիք է վնասել մանր եղջերավոր անասունի։ Բնակիչները կարծիք են հայտնել, որ հնարավոր չէ ադրբեջանական կողմը իրենց դիրքերից կրակի եւ հասնի գյուղի կենտրոն, հնարավոր է տեղաշարժ կա։ Դուք էսկալացիայի վտանգ տեսնում եք։ Երեկ Սուրեն Պապիկյանն էլ ասաց, որ ադրբեջանական կողմը հերքել է, որ իրենք չեն կրակել։ Ադրբեջանական քարոզչամեքենայի խոսնակներ Հայաստանում շատ կան, շատ-շատ։ Դրա համար հիմնվել պաշտոնականի վրա, կարծում եմ, ծիծաղալի է։ Իսկ ինչ վերաբերվում է տեղաշարժի վտանգին եւ էսկալացիայի վտանգին, դրա մասին խոսում են բոլորը։ Գերտերությունների, արտաքին հարաբերությունների, գերատեսչությունների պատասխանատուներ։ Ընդ որում, այս վերջի մի քանի օրվա ընթացքում երկու գերտերության բարձրաստիճան պաշտոնյա է դրա մասին խոսել։ Դրա մասին խոսում են բոլորը, բացի Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներից։ Բայց ես չեմ զարմանում, որովհետև 18 թվականին, երբ որ առաջխաղացում կար ադրբեջանական զինուժի, առաջխաղացում չէ, կուտակումներ կային ադրբեջանական զինուժի Արարատի մարզի ուղղությամբ, բոլորը ասում էին, որ դա սուտ է, արվում է նրա համար, որպեսզի ցույցերը մարվեն եւ այլն եւ այլն։ Արդյունքում դրանից 2 ամիս հետո մենք տարածքային կորուստ ունեցանք Արարատի մարզի հարող հատվածում։ Տարածքային կորուստ։ Եթե ՊՆ-ի մտքով անցնի անգամ սա հերքել, իրանք սրա համար կփոշմանեն, վստահեցնում եմ։ Ինչ մեկնաբանես։ Իրենք միտված են անել ամեն ինչ, որպեսզի սպիտակեցնեն Ադրբեջանին։ Էլ ինչի են տանջվում, մամուլը հաղորդագրություններ գրում, թող ուղղակի շեյր անեն էլի Ադրբեջանի ՊՆ-ի հայտարարությունները։ Անհնար է որևէ բան ասել սրա մասին։ Տեղեկություն տեղաշարժերի կամ կուտակումների մասին ես տրամաբանորեն ունենալ չեմ կարող, բայց միջազգային տարբեր կառույցների, գերտերությունների բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարություններից հասկանալի է դառնում, թե ինչքան վտանգավոր է Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակը, ընդ որում թե տարածաշրջանային տրամաբանության մեջ, եւ թե աշխարհաքաղաքական դրության մեջ, հաշվի առնելով մեր բարեկամ եւ հարևան Իրանի շուրջ զարգացումները, հաշվի առնելով առհասարակ աշխարհաքաղաքական իրավիճակը եւ աշխարհակարգի միջազգային իրավունքի վիճակը, բայց ամեն ինչ նորմալ է, ժողովուրդ, մի անհանգստացեք։ Ամեն ինչ կարգավորվի, ամեն ինչ վերահսկողության տակ է, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին նստած մարդը պատերազմի մեջ է։ Ուղղակի պատերազմի մեջ է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Պարոն Մամիջանյան, Նիկոլ Փաշինյանը 28-ի, մայիսի 28-ի իր ելույթում ասաց, որ մենք հայրենիք այլևս փնտրելու կարիք չունենք եւ վստահեցրեց, որ պատերազմ չի լինելու։ Ուզում եմ հասկանալ, այդ վստահությունը ինչի վրա է հիմնված, կա արդյոք գուցե ինչ-որ պայմանավորվածություն կա Ադրբեջանի հետ նման կրակոցներ, լարվածություն ստեղծել մեկ այլ խնդիր լուծելու համար, բայց ոչ պատերազմ, այսինքն այս հայտարարությունները ինչի համար են, եթե նման վստահեցում։ Եթե ձեր հարցն է, ես բացառում եմ արդյոք այն հավանականությունը, որ Փաշինյանը պայմանավորված լինի Ադրբեջանի հետ այս կամ այն մակարդակի էսկալացիա իրականացնել, որպեսզի դրանով վախեցնի հայ ժողովրդին, վայրկյան անգամ չեմ բացառում։ Դա լրիվ իրա ոճի մեջ է։ Ինքը մի անգամ արդեն Ալիևին խնդրել է ներքաղաքական խնդիրները կարգավորելու համար իրա նվազեցնել սահմանային լարվածությունը։ Դրա արդյունքում փառք Աստծո էլի հայ զինվորի կյանք է խնայվել, բայց ակնհայտ է, որ այդ ժամանակ, հենց այդ ժամանակ է Փաշինյանը խոստումներ տվել։ Ես վերելակային եւ այլն տրամաբանությունների սիրահար չեմ, դավադրապաշտական տեսությունների չբացառելով դրանք, բայց ես դրանց սիրահար չեմ, բայց ակնհայտ պարզ տրամաբանություն է, եթե 18 թվականին ինքը Ալիևին ինչ-որ բան է խնդրել, այդ խնդրանքը կատարվել է, դրա դիմաց ինչ որ առնվազն խոստում է, չէ՞ եղել, պարզ տրամաբանություն է, դե հո գեղեցիկ գլխարկի խաթեր չի արել։ Այս մեկ, վերջին հարցին պատասխանը։ Երկրորդ, գիտեք, ես որևէ պարագայում չեմ բացառում ցանկացած սցենար, որ կա, որին կհամաձայնվի Փաշինյանը։ Ցանկացած։ Առաջին հարցը նորից կկրկնեք։ Հայրենիքը գտնելու մասով։ Ես չգիտեմ Փաշինյանը հայրենիք ման է եկել, թե չէ, մենք մեր հայրենիքը գիտենք։ Գիտենք, սիրում ենք, փայփայում ենք եւ փորձում ենք մաքրել իր նման քաղաքական լիակներից։ Ինչ հայրենիքը գտնելու մասին կարող է խոսք անգամ գնալ։ Մենք խոսում ենք մի մարդու մասին, ով հետեւյալ տրամաբանությամբ է կառուցում պատերազմ չի լինելու եզրույթը։ Իրա կարծիքով պատերազմ չի լինի, որովհետև ինքը ամեն ինչ պատրաստազի չի։ Շատ բարդ կլինի իմ եւ ձեր միջև կոնֆլիկտը, եթե ես հիմա ձեզանից ձեր բեյջը ուզեմ, դուք տաք, ձեր հեռախոսը ուզեմ, տաք, ձեր մոտ եղած գումարը ուզեմ, տաք, շատ բարդ կլինի։ Բայց Փաշինյանը, ուզում եմ ասել, չի հասկանում, բայց շատ լավ հասկանում է, որ Ադրբեջանը չի սահմանափակվելու ինչ-որ կետով, չի գալու ինչ-որ պահ, որ Ադրբեջանը ասի՝ դե լավ, բավարար է։ Բոլոր այն մեր քաղաքացիները, որոնք 21 թվականին կամ 20 թվականին հավատում էին այդ մոտեցմանը, ես այդ մոտեցումը անվանել եմ բռնաբարվելիս չդիմադրել, ու հույս ունեին, խաբվել էին Փաշինյանի կողմից, որ լավ, էս պահանջները կատարելու պարագայում Ադրբեջանը այլևս պահանջներ չի ներկայացնի, դա այդպես չի։ Դա մենք հիմա տեսնում ենք։ Ադրբեջանը ինչ պահանջել է, Փաշինյանը արել է։ Անխտիր ամեն ինչ։ Սահմանադրություն փոխել, ձևակերպում է իբր դա իր օրակարգն է, բայց փոխում է։ Մինսկի խմբի լուծարում ինչ որ հեքիաթ է պատմում, որ միաժամանակ կստորագրենք, վերջում ստորագրելու են այնց, ոնց որ Ադրբեջանը պահանջում է։ Հավանաբար ինչ որ շրջանակային կամ մեմորանդումային տրամաբանությամբ ստորագրություն կլինի Ադրբեջանի հետ, որ ինքը այդ թղթով կարողանա մեր քաղաքացիներին խաբի, ու միևնույն ժամանակ կստորագրեն Մինսկի խմբի լուծարման դիմումը, եթե իհարկե ինքը մինչև այդ իշխանության մնա։ Ցանկացած բան, ինչ Ադրբեջանը ուզել է, ինքը կատարում է, ու նոր, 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 անընդհատ նոր պահանջներ են գալիս։ Դրա համար ես շատ խնդրում եմ մեր քաղաքացիներին, նույնիսկ այն մարդիկ, ովքեր 20-21 թվականներին հավատացին ու խաբվեցին Փաշինյանի կողմից։ Այս 5 տարվա մեջ տեսանք, չէ, բոլորս տեսանք, մեր մաշկի վրա զգացինք, որ Ադրբեջանի ախորժակը չի բավարարվելու։ Դրա համար խնդրում եմ, որպեսզի մեր վատագույն կանխատեսումները չիրականանան։ Պետք է քաղաքական դիակը մաքրել, որպեսզի այլևս գարշահոտություն չտարածի։